քաղաքական ուժերից մեկը Երևանի Հանրապետության հրապարակում ադրբեջաներեն երգ տեքստ ա միացրել, ընդ որում Հայաստանի իշխանություններին մեղադրելով 300 000 ադրբեջանցի բերելու մտադրության մեջ։ Ուրեմն բանավեճին մասնակցող անձի հայրիկի կուսակցությունը 2021 թվի նախընտրական քարոզչության ընթացքում նույն տրյուկն ա օգտագործելով, ասելով, որ եթե ՔՊ-ի օգտին քվեարկեք, ադրբեջանցիներ են գալու ապրեն Հայաստանում, մասնավորապես կոնկրետանալով Սևանի արևելյան ափի վրա։ Այսօր քանի ադրբեջանցի է ապրում։ Մենք այդ թեման փակել ենք, այդ թեման չկա, իրանք բացում են եւ իրենք ադրբեջանական խոսք են միացնում Երևանի Հանրապետության հրապարակում։ Ինչ վերաբերում է գումարներին, կարծում եմ, չգիտեմ որ համարն է, ափսոս համարները դրված չի, բանախոսը պարոն Թաթոյանը դեռ պետք է ինքը պարզաբան, 6-րդը դեռ պետք է ինքը պարզաբան։